Մակինոր զեկույցի համաձայն Ուկրաինայում պատերազմի մեկնարկից ի վեր ավելի քան 9000 խաղաղ բնակիչ է զոհվել, այդ թվում ավելի քան 500 երեխա։ Քաղաքացիական անձան շրջանում զոհերի կամ վիրավորվածների իրական թիվն ավելի մեծ է, քանի որ որոշ բնակավայրերում տուժածների մասին բազմաթիվ հաղորդումներ դեռևս ստուգման փուլում են։ Մակի գնահատմամբ վերջին 500 օրվա ընթացքում Ուկրաինայում 3 անգամ ավելի շատ խաղաղ բնակիչներ են զոհվել, քան երկրի արևելքում ռազմական գործողությունների 8 տարիների ընթացքում։ Ուկրաինայի և Թուրքիայի նախագահների Վլադիմիր Զելենսկու ու Ռեջեփ Թայիփ Էրդողանի միջև երկկողմ հանդիպումն ավարտվել է։ Էրդողան-Զելենսկի հանդիպումը տևել է 2 ժամ 30 րոպե։ Բանակցություններից հետո Էրդողանը հանդես է եկել հայտարարությամբ, նա նշել է, որ Թուրքիան հույս ունի Սևծովյան հացահատիկային նախաձեռնությունը կերկարաձգվի։ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան կշարունակի Ուկրաինային ցանկացած տեսակի աջակցություն ցուցաբերել։ Նրա խոսքով հացահատիկային գործարքի շրջանակներում կարիքավոր երկրներ է ուղարկվել 33 միլիոն տոննա պարենամթերք։ Թուրքիայի նախագահը նաև նշել է Ուկրաինան իրավունք ունի դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ Էրդողանը հույս է հայտնել, որ առաջիկա ամսին Ռուսաստանի տեսության նախագահ Վլադիմիր Պուտինը կայցելի Թուրքիա։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի քաղաքական հարցերով տեղակալ Կոլին Քոլը հաստատեց, որ ռազմական օգնության նոր փաթեթով Ուկրաինան կստանա նաև կասետային զինամթերք։ 800 միլիոն դոլարի փաթեթը ներառում է 155 մմ տրամաչափի ռետանային արկեր, դրանց թվում կա նաև կասետային զինամթերք։ Միացյալ Նահանգներն ունի 100 հազարավոր նմանօրինակ զինամթերք, բայց մենք չենք հրապարակի Ուկրաինային տրամադրվող արկերի թիվը, որտեղ է կատվություն չտանք Ռուսաստանին, ասել է Քոլը։ Նրա խոսքով այդ զինամթերքն Ուկրաինան կստանա հիմա իրականացվող հակագրոհի ընթացքում։ Իսպանիայի Սարագոսա քաղաքում փոթորիկի և հորդարատանձրևների հետևանքով հեղեղվել են ամբողջ փողոցները։ Հորդարատանձրևի հետևանքով հրշեջների և սուզվող խմբերի կողմից իրականացվել են փրկարարական աշխատանքներ։ Հաղորդվել է զգալի վնասի մասին անձրևների արդյունքում մի քանի ճանապարհներ, այդ թվում օղակաձև ճանապարհներից մեկը հեղեղվել են։ Բազմաթիվ մարդիկ մնացել են իրենց մեքենաների մեջ։ Փոթորիկը ուղեկցվել է մինչև 92 կմ/ժ խամու ուժգնությամբ։ Նիդերլանդների կառավարությունը վարչապետ Մարկ Ռյուտեի գլխավորությամբ հրաժարական է ներկայացրել։ Նա տեղեկացրել է, որ կառավարության հրաժարականի դիմումը թագավորին կհանձնի մոտ ժամանակներս։ Ռյուտեն հավելել է, որ Հոլանդիայի իշխող կոալիցիայի փլուզումը կապված է միգրացիոն քաղաքականության հարցում տարաձայնությունների հետ։ Երկրին դիմադիր որոշ կուսակցությունների առաջնորդներ կոչ են արել շուտապույտ խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Նիդերլանդների ընտրական խորհրդից էլ հայտնել են, որ երկրում նոր խորհրդարանական ընտրությունների անցկացումը հնարավոր կլինի նոյեմբերի կեսից ոչ շուտ։